Այսքան տարի փող թափեցին, միակ տղամարդու կերպար կերտեցին, որ մեկը չդիմանա և իջնի վերջին անբարոյականի մակարդակի, Արթուր Դանիելյանը Ռոբերտ Քոչարյանի մասին։ Բռնել գրապարակում հոդված է գրել տվել, որ իբր ինքը զանգելա Սերժին, պահանջելա, որ Արմեն Սարգսյանին չնշանակի նախագահ, Սերժն էլ նենգաբար նշանակելա, ու կարկառուն ՀՀԿ-ականները հելնում իրար հերթ չտալով, այս մուտիլով շիկ անբարոյականին գովազդում են, ոնց են ասում, կարմիր կովը կաշին չի փոխում։ Գործարար Լևոն Մարկոսը խոստանում է մեծ ներդրումներ, եթե Սերժ Սարգսյանի կողմից իրենից գողացածը վերադարձնեն։ Ռուսաստանը բնակ գործարար Լևոն Մարկոսը շարունակում է պահանջել իրենից տարիներ առաջ թալանածը, դեռևս 2021 թվականի սեպտեմբերին Լևոն Մարկոսը նամակ է գրել վարչապետ Նիկոլ Փաշինյանին, մանրամասն ներկայացնելով իր հետ կատարվածը։ Գործարարը պատմում է, որ 2000-ականների սկզբին Սերժ Սարգսյանն անձամբ մի քանի անգամ Մոսկվա է գնացել իրեն հասցեագրած առաջարկով, այն է ձեռք բերել Հայաստանի մի շարք գործարաններ, ձեռնարկություններ, ֆաբրիկաներ և այլ արդյունաբերական օբյեկտներ, որոնք այն ժամանակ փաստացի արդեն խորտակվել էին և տնտեսական ոչ մի հետաքրքրություն չէին ներկայացնում։ Լևոն Մարկոսին համոզել են գնել սնանկություն ապրող Կրեդիտ Երևան բանկը, նա ներդրել է 17 միլիոն դոլարի հասնող կայունացող գրավ դարձել բանկի սեփականատեր, սակայն պարզվել է, որ բանկն արդեն սնանկացած էր։ 2018 թվականի հեղափոխությունից հետո Կրեդիտ Երևան բանկ ԲԲ ընկերության և Լև Մարսետ ՍԲ ընկերության առանձնապես խոշոր չափերի արժեք ունեցող բաժնետոմսերը առերևույթ խարդախությամբ հափշտակելու դեպքի արդիվ քրեական գործ է հարուցվել, սակայն որևէ մեկին մեղադրանք չի առաջադրվել։ Գործարար Լևոն Մարկոսը, ով քննիչի որոշմամբ ճանաչվել է դուժող և քաղաքացիական հայցվոր առերեսվել է Սերժ Սարգսյանի հետ, առերեսումը տևել է 4.5 ժամ։ Ինչպես ավելի վաղ տեղեկացրել ենք, Լևոն Մարկոսի պահանջն ուղված է նաև դատարանի 2002 թվականի վճռի և պետական մարմինների հակաօրինական գործողությունների հետևանքով հարկադիր վաճառված Երևանի հաստոցաշինական արտադրական միավորում ընկերության բաժնետոմսերի, Երևանի 3 շուկաների Մասիվի, Գումի, Պրոսպեկտի և մյուս գույքերի աճուրներին մասնակցած կամ այլանօրինական մեխանիզմներով այսօր դրանց սեփականատերերը հանդիսացող անձանց, այդ թվում Գագիկ Ծառուկյանի, Գագիկ Բեգլարյանի և Սամվել Ալեքսյանյանի դեմ։ Գործարարն առաջին լրատվականի հետ զրույցում նշեց, որ իր ունեցվածքը զավթվել է Հայաստանի նախկին ղեկավարները Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի և Տիգրան Սարգսյանի կողմից։ Գործարարը նշեց, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանին նամակը գրել է դեռևս սեպտեմբերին, սակայն մինչ օրս որևէ պատասխան չի ստացել։ Սերժ Սարգսյանը բոլորի ձեռքից է խլել ունեցվածքը։ Ես այդքան պետությանն եմ օգնել, բանակին եմ օգնել, իսկ իրենք բոլորը շուկաները, գործարանները խլել տարել են, տվել են իրենց մարդկանց։ Հիմա դրանք հետ բերելու մասին է խոսքը, ես ուզում եմ իրենց հարց տալ, երբ եք վերադարձնելու ձեր գողացածը։ Այդքան գողացել եք, հիմա ես ուզում եմ հասկանալ, թե երբ է այդ հարցը լուծվելու, ասաց նա, հավելելով, որ չի կարող ասել, թե որն է ձգձգման պատճառը։ Լևոն Մարկոսը նաև հավաստիացրեց, որ եթե իրենից գողացածը վերադարձնեն, ինքը տեսնի, որ Հայաստանում արդարությունը վերականգնվում է, խոշոր ներդրումներ կանի Հայաստանում։ Հենց որ իմ ունեցվածքը վերադարձրեցին, ես այդ բոլոր գործարանները նախ կսկսեմ աշխատեցնել, միաժամանակ խոշոր ներդրումներ կանեմ Հայաստանում, տեսնեմ, որ ոլորտում են խորհուրդ տալիս, ես անպայման ներդրումներ կանեմ, մինչև մարդկանցից ու պետությունից տարիներ շարունակ թալանածը չվերադարձնեն, ներդրումների դաշտը չի բարելավվի։ Իհարկե, եթե իշխանությունն արդարություն չհաստատի, ոչ ոք Հայաստանում փող չի ներդնի։ Եթե տեսնենք, որ արդարությունը վերականգնվում է, իշխանություններն աշխատում են, ես շատ գործարարների կբերեմ ինձ հետ, նաև տեղում էլ ներդրումներ անողները կշատանան, ասաց նա։ Գործարարը հիշեցրեց, որ տարիներ առաջ Սերժ Սարգսյանը իր նկատմամբ հետախուզում էր հայտարարել, որ ինքը չվերադառնա Հայաստան, բայց հետո տեսավ, որ ես աղմուկ բարձրացրեցի, նաև Պուտինին գրեցի, որ ես մարդն ինձ թալանել ՌԴ մարմինները ստուգեցին, տեսան, որ իր նկատմամբ որևէ բան չկա, դրանից հետո այլևս Սերժ Սարգսյանը ոչինչ չարեց, եզրափակեց նա։ Շնորհակալություն։ Հայաստանը շուտով ընտրելու է ազգային ժողովը, շուտով ընտրելու է նախագահ, արդյոք իշխող ուժը ունի նախագահի թեկնածու, թե ոչ, և ինչ կասեք շրջանառվող անունների, մասնավորապես Էդմոն Մարուկյանի և Արամ Սարգսյանի մասին։ Նախ նշենք, որ այս պահին գնթացող իրավակարգավորումներով դեռևս 5-6 օր ժամանակ կա, այսինքն Հայաստանը ունի փաստացի նախագահ, և այդպիսի իրավիճակում համարում ենք ժամանակավերեպ քննարկել նման հարց, որովհետև օրենքը հնարավորություն է տալիս, այսպես ասած, սա տգոն է տեսականորեն դիմումը հետ վերցնելու, հետևաբար, քանի որ հարցը ժամանակավերեպ է, կանրադառնանք այն պահին, երբ որ այդ պաշտոնը ըստ էության թափուր կլինի, իսկ պաշտոնը այս պահին թափուր չէ։ Հա, բայց ինչով է ժամանակավերեպ, երբ որ Փաշինյան-Սարգսյան խոսակցության ընթացքում Արմեն Սարգսյանն ասել է, որ իր այս որոշումը քննարկման ենթակա չէ, այսինքն մի քանի օրից ինքը արդեն պաշտոնան կլինի և պետք է արդեն իշխող ուժը առաջադրի թեկնածու։ Տեսեք,
Արժե կանոնակարգ սահմանադրական օրենքի 147 հոդվածի համաձայն տվյալ դեպքում նախագահի օրինակով բերենք, նախագահ ըստ էության հրաժարականի հայտարարությունից հետո ունի 7 օրյա ժամկետ, այդ 7 օրյա ժամկետը սկսել է հոսել այսօրվանից, այսինքն այդ 7 օրյա ժամկետում նախագահը կարող է գրավոր դիմումով հետ վերցնել իր հրաժարականի դիմում։ Հարգելի Նարեկ ջան, թողեք պատասխանեմ, հետո եթե պատասխանս չէ բավարարի, կշարունակենք։ Տեսեք, այդ շրջանում քանի նախագահը կարող է հետ վերցնել դիմումը, սկսել քննարկել թեկնածուների հարցը, նկատուն եմ սկսել քննարկել պաշտոնական մակարդակում, այսինքն խմբակցության մակարդակում, չէ՞։ Այս մակարդակում ճիշտ չի ինստիտուտի նկատմամբ, ինքնին ինստիտուտի նկատմամբ։ Դուք լրագրողները, չէ, ասենք հասարակությունը, բոլորը ազատ են, կարող են քննարկել, բայց պաշտոնապես թեկնածուի հարցը քննարկելը այս փուլում ճիշտ չի, որովհետև ինքը նախագահը տեսականորեն, այսինքն օրենսդրությամբ իրեն տրված հնարավորությամբ հնարավորություն ունի հետ վերցնելու դիմումը, իսկ առաջադրումների փուլը պիտի սկսվի այդ 7 օրյա ժամկետը ավարտվելուց հետո, երբ որ արդեն ազգային ժողովի նախագահը պաշտոնապես կհրապարակի նախագահի հրաժարականը, դրանից հետո արդեն 5 օրյա ժամկետ է օրենսդրությունը տալիս թեկնածուների առաջադրման համար, այդ 5 օրյա ժամկետում արդեն տեղի կունենա այն քննարկումները պաշտոնական, որի մասին դուք բարձրաձայնում եք, որը ակնկալում եք, որ այս փուլում մենք պիտի դրա մասին խոսենք, բայց այս փուլում մենք դրա մասին չենք կարող խոսել, որովհետև դեռևս դրա ժամանակը չի։ Ազատություն ռադիոկայան։ Պարոնայք, դուք ասում եք, որ չեք քննարկում, այնուհանդերձ վարչապետ Նիկոլ Փաշինյանը քննարկում է եւ կարծում է, որ նոր նախագահը պետք է ներդաշնակ աշխատի կառավարության եւ ազգային ժողովի հետ։ Հիմա հարցում եք տեսնում այդ չափանիշներին համապատասխան կառավարության եւ ազգային ժողովի մեծամասնության հետ ներդաշնակ աշխատող։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ձեր դիտարկումը ճիշտ չէ, որովհետև վարչապետը ըստ էության իր ասուլիսում չի քննարկել թեկնածուի հարցը, այլ քննարկել է չափանիշը, սա մեզ չափանիշի մասին դիտարկում է ասել, որը չեք կարող նկարագրել որպես թեկնածուի անվան քննարկում։ Ես չասեցի, որ թեկնածուի անվան քննարկումը, պարոն Հովանեսյան, ես հարցը այլ ձևով դրեցի։ Թողեք խոսեմ։ Իմ գործընկերները քիչ առաջ ասացին, որ այս պահին, քանի դեռ հանրապետության նախագահը դիմումը հետ վերցնելու հնարավորություն ունի, մեր խմբակցությունում դեռևս քննարկումներ չկան։ Այո, բնական է, որ կան որոշակի քննարկումներ մոտեցումների հետ, չափանիշների հետ, բայց դրանք որևէ կերպ թեկնածուի քննարկում չի կարելի անվանել։